Թեև օթերևու տաբանները հունվար ամսվա հետ կապված այլ կանխատեսումներ ունեին, բայց ձմեռն իր գործն արեց։ Տեղում նա շատ հունվարը մի քանի օր առաջ կրկին զգացնել տվեց իրեն։ Շիրակի մարզում փակ ու դժվարանցանելի ճանապարհներ եղան։ Հիմա ձյան շերտի հաստությունը ընդամենը 3 սանտիմետր է, իսկ դա որպես կանոն փակ ճանապարհների կամ դժվարանցանելիության հետ կապված վտանգավոր իրավիճակ չի ստեղծում մարզում։ Ճանապարհները մշակվում են աղավազային խառնուրդով։ Հավասարաչափ տեղումների դեպքում իրականացվում է միայն աղավազով ճանապարհների մշակման աշխատանք։ Այո, այս պայմանությամբ մարզի բոլոր ճանապարհներին իրականացվում է աղավազային խառնուրդով ճանապարհների մշակման աշխատանքներ, երթևեկությամբ բավարար մակարդակ ապահովելու համար։ Մարզի ճանապարհների մաքրման աշխատանքները 4 կազմակերպություն է իրականացնում։ Հարկ եղած դեպքում, բացի աղավազային խառնուրդի կիրառումից, գործի կդրվեն նաև ձյուն մաքրող տեխնիկաները։ Առայժմ դրա անհրաժեշտությունը չկա։ Ինչպես նշում է Շիրակի մարզպետարանի տրանսպորտի ու ճանապարհաշինության բաժնի պետ Խաչատուր Խնձրցյանը, նույնիսկ առատ ձյան պարագայում տեխնիկա սարքավորումներն ի վիճակի են իրականացնել մաքրման մեծածավալ աշխատանքներ։ Վաղ առավոտից աղավազով է մշակվում նաև Գյումրու կենտրոնական փողոցները։ Ձյան տեղումները քան սարսափելի չէր, քանի որ եղանակային բարենպաստ պայմաններ էր։ Ճիշտ է, մենք էլի հասցրեցինք ժամանակին փողոցների վտանգավոր ու վտարավտանգ հատվածները մշակել աղավազային խառնուրդով, բայց քանի որ եղանակը պլյուսավոր է, հասցրեց հալել փողոցները, այդպես սարուտ չհասցրեց դառնալ։ Սովորաբար այս օրերին ձյան տեղումների առատությունից է կախված Գյումրու համայնքապետարանի կոմունալ բաժնի աշխատանքը։ Օրինակ, թույլ տեղումների դեպքում 8 տեխնիկա է աշխատում քաղաքի տարբեր փողոցներում։ Առատ տեղումների ժամանակ արդեն 10-ից ավելի տեխնիկա է գործի դրվում։ Երկրորդական փողոցները երբեմն անտեսվում են, առաջնահերթությունը տրվում է կենտրոնական հատվածներին։ Անում են, մաքրում են, բայց թե չեն հասցնում ամեն ինչը։ Բավական են մաքրում։ Մուշը շքանտ է եկա, սարսանաբաները ոչ մի տեղ, ոչ մակրած է, ոչ մի տեղ։ Ճանապարհային ավտովետաները հիմնականից վարորդից է գալիս, հետո նոր կալոսներից կամ չգիտեմ ինչերից։ Բայց եղանակն էլ իշ գործնա։ Եղանակը նորմալ է, նորմալ է, սրանից դաժանց է, մերներ էլ ա եղել Գյումրիում։ Ոլորտի պատասխանատուների վստահեցմամբ ձեռնարկվում են բոլոր միջոցները ճանապարհները ձնից մաքրելու նպատակով, սակայն ճանապարհատրանսպորտային պատահարներից խուսափել հնարավոր չի լինում։ Դրանց մի մասն էլ վարորդների ամփոփության հետևանքով է տեղի ունենում։ Ձմռան ամիսներին ձմեռային ավադողերով երթևեկելը պարտադիր է։ Կիմայեղշացյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։